Հարցազրույց տալը անձի իրավունքն է, ուզի գտա, ուզի չի տա։ Իշխանության բեռը քանի մանդատով եք ստանձնելու։ Առավելագույն։ Հենց առաջին, երկրորդ համարներն են քայլում, այսինքն թե Վանեցյանը, թե Տարոն Մարգարյանը եւ հաճախ էլ միանում է նաեւ Սերժ Սարգսյանը։ Դուք պատկերացրեք, թե ուր է հասել, ինչ ծանր վիճակում ենք մենք բոլորը, որ արդեն Սերժ Սարգսյանը վատ բարքերը չպետք է երբևէ այլևս տեղ ունենան մեր իրականության մեջ։ Ինչպես եք մեկնաբանում այս դեպքը ընտրակաշարժ բազանելու առիթով։ Սա քաղաքական հետապնդում է, անձի նկատմամբ, որը ունի մեծ հեղինակություն Արմավիրի մարզում։ Ընդ որում ասեմ, երբ Սերժ Սարգսյանը առաջին անգամ օգտագործեց արաբարը, ես շատ զարմացած էի։ Հայաստան Դաշինքի եւ մնացած որևէ դիմադիր քաղաքական միավորման հետ իրական դիմադիր մենք չենք եղել եւ չենք լինելու մրցակից։ Ես կոնկրետ սպասում եմ, որ ամսի 21-ին այս իշխանությունը կգնա տուն։